Ես նայում եմ իմ ձեռքերին, այնպես նայում, որ դիտողը ինձ կարող է խենթամարել։ Նայում, շուռումուռ եմ տալիս այնպես, քարկտիկ եմ գարցես խաղում առանց քարի։ Ու նրանց հետ խոսում եմ ես, նաև խոսում։ Եվ համարյան նույն լրջությամբ, ինչպես Համլետ արքայազնը Լերկ գանգի հետ, որովհետև այս ձեռքերը միայն սրանք պիտի լոկ վկայեն, թե եղել ես դու իմ կյանքում, ունեցել եմ երբևէ քեզ, զգացել եմ քեզ համի պես, ապրել եմ քեզ ցավի նման, այս ձեռքերը միայն սրանք պիտի լոկ վկայեն, որովհետև ինձ եղածը մտապատրանք է լոկ թվում, կարդացած վեպ, ուրիշ մեկի պատմած երազ, ու չեմ հիշում մինչև անգամ քո դեմքը ես, տանջում եմ ինձ, չեմ ներում ինձ, ատում եմ ինձ, բայց չեմ հիշում դեմքը տանգամ, միայն սիրված ու համբուրված աչքերը քո, ասես քեզնից ընդմիշտ պոկված, ուր նայում եմ ինձ են նայում, ուր նայում եմ գտնում են ինձ, այն բախտի պես, որ դիցապաշտ հին հույներին հետևում էր ամբողջ կյանքում, անգամ դեմքը չեմ հիշում ես, ու թե հիշեն միայն սրանք, լոկ ձեռքերս պիտի հիշեն ու վկայեն, որ դու կայիր, որ դու եղար, իրոք եղար, միայն սրանք պիտի հիշեն, քո ձևերը, մաշկը, հոտը, սարսուրը, քեզ ամբողջովին, ու չնայեմ իմ ձեռքերին, ու չնայեմ այնպես այնքան, որ դիտողը ինձ կարծի խենթ, ու թե կարծի կսխալվի։Ասել քեզ չեմ սիրում, ինչու համար սակայն, խենթանում եմ անգամ ես այն մտքից, թե կարող ես ինձնից դու հեռանալ հանկարծ, թե կարող ես սիրել ուրիշ մեկին, չեմ կարոտում ասել, սակայն ինչու, գիշերային մի ուշ, մի խենթ պահի, սիրտս աղոթքի պես անում դմրմնջում, կարոտում է ձեռքին քո փայփայիչ, չեմ ձանձրանում ասել, բայց ինչու է հանկարծ սիրտս տենչում ինչ-որ հեռավորի, նրան, որ մի գուցե ոչ եղել է, ոչ կա, նրան, որ ցնորք է միայն թովիչ, ասել, սիրում եմ քեզ, սակայն ինչու հաճախ ես տխրում եմ, թախծում միշտանառիդ, դժգոհում եմ ինձնից, չունենալով պատճառ, նայում եմ քեզ, ժպտում բայց օտարին, հանելուկ է արդյոք, առեղծված եմ իթե, հասկանում եմ ես քեզ, սիրտ իմ խելար, երջանկությանն ես քո դու վարժվել արդեն, և դժգոհ ես քեզնից միայն դրա համար։